Պարոն Գրիգորյան, պայքարի առաջամարտիկներից եք եւ մտավորականների մեջ էլ այս օրերին, ճիշտ է, կան մարդիկ, որոնք պարբերաբար խոսում են, դուք էլ եք առանձնանում, ինչ անել, որ իրավիճակ փոխվի։ Պետք է տեր կանգնել ոչ թե անձնական իրավունքներին, այլ ազգային եւ պետական իրավունքներին մեր, եւ եթե մենք հասկանանք, որ եսից շատ ավելի կարեւոր է, եթե ոչ շատ-շատ կարեւոր է մենքը, մենք կարող ենք փոխել մեր կյանքը, մենք կարող ենք փոխել այս ամեն ինչը, ինչ որ կատարվում է մեզ հետ։ Մենք պետք է հասկանանք, որ մեր խնդիրը ոչ թե ինչ որ անցողիկ, այսօր այդպես է, վաղը այնպես է, մենք ճաշակի հարց է, թե մենք ինչ պիտի ընտրենք եւ այլն, այլ մենք շատ գոյաբանական խնդրի առաջ ենք կանգնած եւ պետք է ճիշտ կողմնորոշվենք, եւ դրա համար ես հորդորում եմ բոլորին, որ անպայման պետք է մասնակցեն ընտրություններին, պետք է տեր կանգնեն իրենց ձայնին, եւ ես չեմ ուզում որևէ մեկը իմ փոխարեն որոշի, թե ինչ է լինելու ինձ հետ, ինչ է լինելու իմ պետության հետ։ Ես եմ որոշելու, եւ ես խնդրում եմ բոլորին, թող այդ գիտակցությունը ունենան եւ այդ գիտակցությամբ ամսի 7-ին մեկ մարդու պես մենք բոլորս պետք է որոշենք, որ մենք ենք տերը մեր իրականությանը, մեր հայ իրականությանը, եւ չթողնենք մեր թշնամիները մեր փոխարեն որոշեն, որովհետեւ այսօր կանգնել ենք այդ խնդրի առաջ։ Ուրիշը պիտի չորոշի մեր փոխարեն։ Ես ուզում եմ, որ նաեւ մենք արժանանանք այն ժառանգորդը լինելու այն մեր նահատակների, որոնք իրենց արյամբ պահել են եւ եկել հասել է մեզ այս մեր պետությունը, որը մեր ինքնության երաշխավորն է, մենք չզրկվենք մեր ինքնության երաշխավորից։ Դրա համար մեր հանդիպման ժամանակ էլ հիմա պարոն Կարապետյանի հետ շատ հետաքրքիր էր, որ ինքը անձամբ ասաց, որ ով ուզում է, թող, ես չեմ ասում, որ մեզ ընտրեք, բայց գնացեք ընտրության, գնացեք եւ տեր կանգնեք երկրին, գնացեք տեր կանգնեք ինքնությանը եւ մեր գալիքի, եւ մեր անցյալի, եւ այսօրվա։